Լրատվական երեկոն շարունակենք օթերևութաբանների կանխատեսումներով, տաղավարում է Արմնե Գասպարյանը, Արմնե, բարի երեկո։ Բարի երեկո։ Այս պահին բավականին հաճելի եւ զով եղանակ է ձևավորվել մեր տարածաշրջանում։ Իսկ թե ինչ սպասենք վաղը, կտեղեկացնեմ մի փոքր ուշ։ Միջազգային լրահոսում այսօր առանձնացել է Ազովի ծովը։ Սոցիալական կայքերում արդեն մի քանի օր է տեսանյութեր են հրապարակվում, որտեղ կարելի է տեսնել Ազովի ծովի ափերում սատկած մեդուզաների հսկայական կուտակումներ։ Ափամերջ շրջաներում ջուրը փոխել է գույնը։ Զբոսաշրջիկները եւ տեղացիները խուսափում են ծովը մտնել։ Ոմանց կարծիքով էլ մեդուզաների զանգվածային ոչնչացումը վկայում է ծովի ախտորտվածության մասին։ Մյուսները մեկնաբանություններում գրել են, որ նման բան Ազովի ծովում երբեք չի եղել, իսկ տեղական լրատվամիջոցները հղում անելով բնապահպաններին հայտնել են, որ պատճառը ծովի ջրում աղի չափաբաժնի աճն է։ Բժիշկներն էլ իրենց հերթին զգուշացրել են ձեռք չտալ մեդուզաներին։ Դրանք վտանգավոր կարող են լինել նաև սատկած վիճակում։ Մեր տարածաշրջանում էլ առաջիկա օրվա ընթացքում ձևավորված ջերմային ֆոնը կպահպանվի, ամենուրեք սպասվում է առանց տեղումների եղանակ, միայն թե Արմավիրում, Արագածոտի նախալեռներում և Կոտայքում երեկոյան ժամերին սպասվում է քամուշ գնացում 20-25 մետր վարկյան արագությամբ։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմաստիճաններ են մեզ սպասվում։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում օդի ջերմաստիճանն այս գիշեր կլինի 6, վաղը ցերեկը 22 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաներում գիշերը սպասվում է 6, ցերեկային ժամերին մինչև 22 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 15, ցերեկային ժամերին մինչև 32 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջաներում օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 15, ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում մոտին վազագույն ջերմաստիճանը այս գիշեր կլինի 7, վաղը ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 12, ցերեկային ժամերին մինչև 26 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային շրջաների մոտի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 11, վաղը ցերեկը 25, Սյունիքի հովիտներում գիշերը 18, ցերեկային ժամերին մինչև 31 աստիճան տաքություն։ Արցախում կպահպանվի առանց տեղումների զով եղանակը։ Գիշերային ժամերին այստեղ սպասվում է 16, ցերեկային ժամերին 31 աստիճան տաքություն։ Ջավախքում եղանակը կլինի փոփոխական, սակայն տեղումներ չեն սպասվում։ Օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 13, ցերեկային ժամերին մինչև 18 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, երեկոյան ժամերին կնկատվի քամուշ գնացում 20-25 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 15, ցերեկային ժամերին 32 աստիճան տաքություն։ Ահա այսքան էլ օթերթաբաների կանխատեսումների մասին, Էդգար։ Շնորհակալություն Արմինե, թողարկմանավարտին հիշեցնեմ մեր բոլոր հեռուստատիտողներին, որ մեր եթերում տեղ գտած նորություններին եւ ոչ միայն կարող եք հետեւել նաեւ Արցախ Երկիր Մեդիա.am ինտերնետային կայքից։ Մնացեք հաղորդությամբ։